Բարև ձեզ, եթերը Մարեմեցյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում է շաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Ծիծեռնակաբերդին հուշահամալիրումը Արեմեցյան Հայաստանը կառավարությունը կազմակերպала ոգեկոճման արարողություն։ Մեր դիրքորոշումը փոխվողը չի, Արցախը երբեք ոչ մի ձևի կայել չի, Ադրբեջանի կազմումը ինի, Արտակ Բեգլարյան։ Ադրբեջանը հայդրութա եկեղեցին պղծալա, խաչը հանվալա, հայկական արձանագրությունը ջնջվելա։ Մունք Ադրբեջանի կազմումը իննյան չենք, դեֆակտո անկախ պետություն ենք մնան։ Դավիթ Բաբայան։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ավել 20 միլիարդ դրամ հատուցելու է Արցախին, բնակարանաշինարարական ծրագրերին հետի, պետնախարար, աջակցինք Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Ապրիլի 28-ին ծիծեռնակաբերդ հուշահամալիրումը հայերի հանդեպ իրագործված ցեղասպանության զոհերի ոգեկոճման արարողությունն է իլալ։ Վերը ամեն տարի Արևմտյան Հայաստանի կառավարությունն է կազմակերպում։ Միջոցառմանը մասնակցելի հետի Արևմտյան Հայաստանը կառավարության անդամներն, ազգային ժողովի պատգամավորներն, Արևմտյան Հայաստանի քաղաքացիներն, շուշեցիներն, մինգել տարբեր կազմակերպությունները հյուրերն իլալ եկած։ Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանը յուրան Facebook-ում գիրյալա, հերթական անգամ վերահաստատումում ու հիշեցնում. Արցախի Հանրապետության իշխանության դիրքորոշումը փոխվողը չի, Արցախը երբեք ոչ մի ձևի կայել չի, Ադրբեջանի կազմումը ինի։ Ավելին, մենք սաղ պատրաստ ենք ցանկացած կարճաժամկետ ու երկարաժամկետ զրկանքների, մարտահրավերների, բայց մեր ճանապարհն շեղվելու չենք։ Ադրբեջանցիք հայդրութ քաղաքին հայկական Սուրբ Հարություն եկեղեցան թազյա լուսանկարներին գցել։ Լուսանկարներին ուսումնասիրությունը նշանց է տվել վեր եկեղեցուն խաչը հանալն։ Դրանից առաջ էլ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եկած այլել հայդրութ ու հրաման է տվել վեր Սուրբ Աստվածածին եկեղեցան հայկական արձանագրությունն ջինջին։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի բանակցությունն կայել չն Արցախի կարգավիճակին ու իրան հետագա ճակատագրային երան ազդին, ասալա Դավիթ Բաբայանը։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարին ասելավը, Հայաստան-Ադրբեջան սահմանագծում ու սահմանազատումը Արցախին երան տարածվում չի։ Հաշվի առնելով Արցախ-Արկա բնակարանային հրատապ կարիքներն, Հայաստանի Հանրապետության գործընկերների հետ պայմանավորվածություն ենք ձեռք բերել, վերես տարի Հայաստանի Հանրապետության կառավարությունը ավել 20 միլիարդ դրամ հատուցելու է Արցախին բնակարանաշինական ծրագրերին հետի։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը հավատարի մնալով յուրան սկզբունքներին ու հեռուստադիտողներին յուրան գործը թայզաձևերով շարունակում է։ Մեր հեռուստատեսությունը հիմնական Արևմտյան Հայաստանի պատմության մասին, ներկային ու ապագային վերաբերվող քաղաքական ու այլ ենթատեքստերով լուրեր ենք տամ։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը մեր հեռուստատեսության հնարավորությունն ավելիին շտնան։ Մենք միասին ենք ուժեղ։ Մհենգ Քալաշյան քույրեր ազգագրական երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվենք հաջորդ շաբաթ։